Բասկետբոլի ֆեդերացիան հայտնվել է աննախադեպ սկանդալի կենտրոնում։ Նախագահ Հրաչ Ռոստոմյանի ղեկավարած կառույցի շուրջ օրեր շարունակ պտտվում են պատմություններ այն մասին, որ համակարգը խրված է կոռուպցիայի և անձնական շահերի մեջ։ Ըստ շրջանառվող տեղեկությունների, մարզական աշխարհում տարածված լուրերը պնդում են, որ որոշ պաշտոնյաներ նախապատվություն են տալիս ոչ թե լավագույն խաղացողներին, այլ իրենց մտերիմներին և ազդեցիկ շրջանակների ներկայացուցիչներին։ Խոսակցություններ կան նաև, թե որոշումները երբեմն ուղեկցվում են կաշառքի և գաղտնի պայմանավորվածությունների մասին ենթադրություններով։ Ֆեդերացիայի ներսում, ըստ պատմության, ձևավորվել է փակ համակարգ, որտեղ հաշվետվողականությունը գրեթե բացակայում է, իսկ քննադատողները արագորեն դուրս են մղվում որոշումների կայացման գործընթացից։ Այդ մթնոլորտը ավելի է խորացնում հանրության անվստահությունը և նոր հարցեր առաջացնում մարզասերների շրջանում։ Արդյոք կբացահայտվեն իրական մեղավորները, թե կոռուպցիոն համակարգը կկարողանա պահպանել իր դիրքը։